Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Իհարկե տեսլականը մենք մեր պատկերացումը վարչապետին փոխանցել ենք, այսինքն ստեղծել տեխնոլոգիական մոդեռնիզացիա խորհուրդ, որպեսզի այսօր իդեպ կա արձագանք դրա հետ կապված։ Դե մենք աշխատում ենք փոխնախարարի հետ այդ առումով, ու ինչ որ շարժումներ կան եւ փոխ ըմբռնում կա, բայց խոսքը վերաբերում ավելի բարձր ատյանի մասին, այսինքն մի ատյան պետքա լինի, որը հենց տեխնոլոգիական մոդեռնիզացիայով զբաղվի, որի կազմում պետքա լինեն եւ կրթության նախարարությունը, եւ այն բիզնեսը, որը կարա դրան մասնակցի, եւ բարձր տեխնոլոգիաներով զբաղվող մարմինը, որը պետության մեջ լինի գոնե նախարարության կարգավիճակով, եւ ռազմաշնաբերությունը պետքա լինի, եւ հատուկ ծառայությունները, որոնք դրանք պետքա սպասարկեն։ Ես միշտ կառուցվածքի մասով կարող է չերևացող լինեն, ասենք, չգիտեմ, XSP-ի անվան տակ մասնակցեն, բայց դա պտիլնի ուղիղ մասնակցություն, դա պտիլնի ուղիղ մասնակցություն եւ ուղիղ հանձնարարականների պատասխանատվություն։ Ես միշտ զուտ կառուցվածքային իմաստով սա պատկերացնում եմ որպես մոդեռնիզացիայի գծով հատուկ փող վարչապետի ինչ որ մի պաշտոն սուպեր լիազորություններով, որը այդ ուղությամբ կարողանար քշեր եւ կրթությունը եւ առողջապահությունը եւ ենթակառուցվածքները։ Վարչապետի ղեկավարությունն է պետք, մեր երկիրը մի հայցան երկիր է եւ ինքը չի փոխվել Սերժ Սարգսյանի գնալով, ինքը չի փոխվել։ Ես ասա, հիմա ինքը նույնիսկ շատ ավելի մի հայցան է, քան Սերժ Սարգսյանը։ Այո, հիմա ինքը ավելի մի հայցան է, էլի։ Հա, ու այդ խնդիրը, քանի որ ամենակարևորն է, որտեղ ինքը անվտանգության հետ էլ է կապված, ոչ մի շատ բան չանեմ, չխորանամ, ինքը պետք է լինի միայն եւ միայն վարչապետի ղեկավարության, միայն եւ միայն։ Ինչ ավելի ամփոփ ձևակերպենք, ամենակարևորը իմաստով 19-րդ դարից 22-րդ դար տեղափոխվելու խնդիր ունենք մի քանի տարվա մեջ։ Ահա, հասկանում եք, մեր մոտ կառուցվածքն էնց է, որ եւ ընդհանրապես բյուրոկրատական կառուցվածքը էնց է, որ ամեն նախարարություն ուզի թե չուզի, ինքը ունի իր թվանշանները, իր ցուցիչները, հաջողության եւ այլ եւ այլ, եւ ինքը դրանով ենքան է տարված, որ միշտ փորձում է վերմակը այ դրա վրա քաշի։ Հիմա մենք պետք է մի հատ մարմին, որ դա այդ նախարարությունը գտնվում է անմիջապես այդ խումբը վարչապետի ղեկավարությամբ, եւ ինքը չի կարա այդ ընդհանուր ամենագերագույն խնդրի վրայից աջալը քաշի։ Այսինքն մեր մոտ արդիականացման համար պետք է պատասխան տա բացառապես Նիկոլ Փաշինյան, ինքը եւ վերջ։ Այո, համոզված եմ։ Հա, համոզված եմ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։